Անհոր և որդով և որդույն սրբով ամեն։ Շատ սիրելի հավատացյալ զավակներ, հարազատ զավակներ հայ եկեղեցով։ Ուրախ եմ, որ այսօր հայ եկեղեցով 5 տաղավար դոներեն խաչվերացի նոնախմբության առիթով ցես հետ միանել այսօր այս սրբազան եկեղեցու մեջ սուրբ և անմահ պատարագի մասնակիցներ կդառնանք։ Կգնահատեմ այս եկեղեցու մասնախի հայ եկեղեցու եկեղեցական խորհրդի անդամները գլխավորությամբ պարոն Լևոնի Սարգիսի, որ այսպիսի կարևոր առիթներով անպայման ուզեն, որպեսզի սուրբ պատարագ կառուցվի։ Գիտեմ, որ Աստվածածնատոնի առիթով Հռոմեն այնպիսակ եկավ, պատարագեց, Արտավարի առիթով մենք միասին էինք, և այսպես հուսամ, որ մոտադենեն ձեր եկեղեցու հոգևոր հովիվը, Տեր Աստվածադուրը կհասնի, և դուք ամեն կիրակի, ամեն նորական առիթներով կունենաք սուրբ պատարագ և հայ եկեղեցու ավանդությունները շարունակական կմնան այստեղ, այս համայնքերներս, և կման մենտեղ, ուր որ մեր ժողովրդի զավակներ հաստատված են արտասահմանի տարբեր շրջաններս։ Հետևաբար այսօր մենք ուրախությամբ միասին կտոնենք հայ եկեղեցու, ինչպես հիշեցի, 5 կարևոր տաղավար տոներեն խաչվերացի տոնը, և ուրախ եմ, որ այսօր երջախումբի, գեղեցիկ երջախումբի մասնակցությամբ և նաև կիմանամ, որ նաև կան երջախումբի հետ ջութակահարներ օրգանի հետ, այնքան լավ կհնչե գեղեցիկ ձայներ մեր սուրբ պատարագը իսկապես ձեր մասնակցությամբ, ձեր երգիծողությամբ, ձեր նվագով հոգեպես մեզ բոլորս կներշնչե և նաև մասնակցությամբ Սուրբ Խորանի սպասարկողներուն և ձեր բոլորին ուզեի հետևյալ տեղեկությունը ձեզ փոխանցել, որովհետև կարևոր է, որ սիրելիներ արտասահմանի մեջ, ուր որ մենք հաստատված ենք, բնականաբար տեղույն շրջանի տարբեր մշակույթներու հետ մենք պետք է համագործակցենք, եղբայրանանք, բայց շատ կարևոր է, որ չմոռանանք մեր ինքնությունը, թե մենք ով ենք, մեր գեղեցիկ հարուստ սովորությունները, ավանդությունները պետք է մեր երիտասարդներուն փոխանցենք և նաև իրենց քաջալերենք, որպեսզի իրենք նաև ընկերության որ կապի, այդ ընկերության մաս կազմեն։ Ինձ երեք տեղեկացվեցավ, որ այսօր Բելգիկայի մեջ կաթոլիկե եկեղեցին առաջին հաղորդությունը կտա։ Բնականաբար ամեն եկեղեցի ունի իր գեղեցիկ ավանդությունները։ Կաթոլիկ եկեղեցու մեջ նախ մկրտությունը կկատարվի, վերջը տարիներ վերջը կոմիտմանը գսեն, օծումը գսեն, բայց իրենք այդ տարբեր ձևով կկատարեն, իսկ նաև առաջին հաղորդությունը կտան։ Կաթոլիկ եկեղեցու սովորությունն է, ավանդությունն է, որ մենք շատ կհարգենք, բայց պետք է գիտնանք և պետք է սորվեցնենք մեր զավակներուն, որ մեր եկեղեցու ավանդության մեջ, երբ որ երախան կմկրտվի, ոչ թե միայն հայ եկեղեցու, այլ ընդհանրապես բոլոր ուղղափառ եկեղեցիներու մեջ, ռուս եկեղեցու մեջ, սերբիական եկեղեցու, հույն եկեղեցու, Ղպտի եկեղեցու ավանդությամբ այս եկեղեցիները 5 եկեղեցիներ են։ Մկրտության խորհուրդը երբ կկատարվի, օրինակի համար, երբ որ ձեր զավակը կբերեք, թոռները կբերեք հայ եկեղեցու մեջ մկրտվելու, այնտեղ 3 խորհուրդներ կկատարվի։
մգրտությունը ջուրի մեջ, օձուն սուպիրոնով, որ confirmation-ն է, իսկ առաջին հաղորդությունը նաև կստանա։ Հետևաբար, հայ երախաները, որոնք հայ եկեղեցվով մեջ մգրտված են արդեն իրենց առաջին հաղորդությունը ստացած է։ Եվ մենք նաև պետք է այս գեղեցիկ հնագույն ավանդությունը պետք է բացատրենք նաև ուրիշներուն։ Օրինակի համար Բելգիկայի մեջ դպրոցներու տնօրեններուն պետք է բացատրենք, որ մեր երեխաները արդեն այդ առաջին հաղորդությունը ստացած են։ Եվ նաև մեր երեխաներն պետք է գիտնան շատ կարևոր է, որ ինչպես ասի, պահենք և պահպանենք մեր ավանդությունները և նաև հարգենք ուրիշներու ավանդությունները, կաթոլիկ եկեղեցվով ավանդությունները և մեր հարաբերությունները այնքան չերմ են։ Ես կրկին հավանաբար մեկ երկու շաբաթ եմ դեհաբար Հայրաբերի հետ Վատիկանի մեջ գտնալով որ Սրբազան Պապի հետ առանցին հանդիպելու հարիթ պիտի ունենանք։ Մենք այդ կապեր հարաբերությունները ունենք, իսկ այստեղ չորեքշաբթի օր բոլորս պիտի վայելենք կաթոլիկ եկեղեցվոր տաճարի մեջ շատ գեղեցիկ հիանալի երաժշտություն, համերգ, հայկական համերգ, ուր պիտի դոնախմբենք խաչվերածը և խաղաղության համար պիտի աղոթենք։ Սիրելիներ, ես նաև կուզեմ հիշել այսօրվա ավետարանի հետևյալ կարևոր խոսքերը, շատ կարևոր իմաստալից խոսքերը և ավետարանի չգսել։ Աստված այնքան կսիրել մարդոց, որ գրկեց իր միածին որդին Քրիստոս, որպեսզի փրկե աշխարհը, փրկե մարդոց եւ այնտեղ կսե ով որ կհավատա եւ կհետևի Քրիստոսին հավիտենական կյանք կունենա, հավիտենական կյանք կունենա։ Շատ կարևոր խոսք է։ Եվ երբ այսօր մենք խաչվերածի տոնը կդոնախմբենք, կարևոր է, որ անգամը ևս անդրադառնանք, թե ինչ է խաչի խորհուրդը։ Գիտենք, որ նախքան Քրիստոս խաչը դարաբանքի, չարչարանքի, փողերը կամ անձավորները պատժելու առարկա է։ Հետևաբար, ինչու համար խաչ կօգտագործենք, խաչ կգրենք, կխաչակրկենք, խաչին առջև կերկրպակենք, ինչ է պատճառը։ Երբեմն տարբեր հարավանություններ կամ Եհովայի վկաներ կսեն, որ հայ եկեղեցու զավակներ խաչ կմաշտեն։ Մենք խաչ չենք մաշտել։ Այո, խաչը մեդալ է, արծաթ, ոսկի կամ ինչ-որ է, տախտակ։ Խորհուրդն է, որ խորհրդի առջևն է, որ մենք կխոնարհենք։ Եվ կյանքերն այս խորհուրդները շատ կարևոր են հասկանալու համար ճշմարտությունները։ Եվ սիրելիներ, կխորհենք, որ այսօր խաչվերածի տոնին առիթով պահը խորհրդակցին, թե ինչ է իսկապես խաչի խորհուրդը։ Կհիշենք կրկին ավետարանի խոսքը, որ կսե Աստված այնքան կսիրել մարդոց, որ գրկեց իր միածին որդին, որպեսզի փրկի աշխարհը։ Քրիստոսի առաքելությունը իր փորձը շատ հստակ է։ Ինքը եկավ, Աստված մարդացավ, մարդկային մարմին ստացավ, որպեսզի մեզ ցույց տա, թե մենք ինչպես պետք է փրկվենք եւ ինչ կնշանակի փրկվենք։ Ինչ է փրկությունը։
Փրկվի կնշանակե մաքրվի մեր մեղքերեն, սրբվի եւ մեր մեջ գրկի աստվածային պատկերը վերադարձնե, որովհետեւ մեզ ամեն մեկը առանց բացառության այդ պատկերին համաձայն ստեղծված է։ Աստված մեր մեջն է, Աստված այստեղ է, երբեմն կխորին, որ Աստված երկինքն է, տարբեր տեղեր է, ոչ, Աստված մեր մեջն է, մեզ ամեն մեկու մեջն է, մենք է որ պետք է այդ ներկայությունը, աստվածային ներկայությունը զգանք եւ այդ ներկայությամբ ապրենք, այդ ներկայությամբ ապրենք, ինչ կնշանակի աստվածային ներկայությամբ ապրենք, կնշանակի սիրել եւ հավասիկ խաչը սիրով ամենակեղեցիկ խորհրդանիշն է, որովհետև գիտենք, որ Քրիստոս իր անսահման սիրով մեզ հանդեպ, մարդոց հանդեպ խաչի ծանրությունը գրեց, կողքոթը բարձրացավ, խաչվեցավ, ինչու համար, մեզ համար, մեզ սիրելուն համար, հետևաբար խաչի խորհրդի մեջ կա սիրով խորհուրդը եւ մենք հասկանալով այդ խորհուրդը մեր կյանքերից այդ սիրո ներկայությունը պետք է արտահայտենք մեր հարաբերություններու մեջ մեր ընտանեկան բարականերու հետ մեր հայրենակիցներու հետ մեր ազգանիցներու հետ մեր ծրացիներու հետ նույնիսկ մեր թշնամիներու հետ Քրիստոսը սավ սիրեցեք նույնիսկ ձեր թշնամիները Քրիստոսի խոսքը եւ բաղը երևակայեցեք եթե աշխարհի մեջ բոլոր մարդիկ սիրեն իրար նույնիսկ սիրեն իրենց թշնամիները ինչ կբադայի երևակայեցեք այսօրվա այս ամբողջ հարցերը խնդիրները, որ մենք ագանալես կնանք կամ պատմության մեջ, այդ ամբողջը կչնչվի։ Ամենալավագույն մոտեցումն է սիրելիներ, կյանքերներ, հարցեր, խնդիրներ լուծել։ Հարցեր, խնդիրներ միշտ եղած են, միշտ պիտի ըլլան։ Ընտանեկան կյանքերներ Ես չեմ խորին, որ կա ընտանիքը, որ երբեմն խնդիր, անհասկացողություն հարճլա, այլ երկին, որ իրար կսիրեն, երբեմն կբադահի, որ անհամաձայն է, երբեմն կբադահի, որ իրար հետ անհամաձայնության մեջ կվիճաբանի, սխալբան կսրի, Եթե սխալբան գսեմ սրպակվեցեք, կամ եղբայրներ, քույրեր, հասկականներ, կամ քաղուտի մեջ, հայ քաղուտի մեջ մարդիկ երբեմն իրար կնեղացնեն, իրար մի կնեղանան, երբեմն կսարսավտերու պատճառներով իրար են չեն խոսիր, այս միայն հայկական կյանքերներ չէ, այս ընդհանրապես մարդկային մեր դգարությունն է, Այդ սիրելիներ, և որ այս կբադահի, և կբադահի կյանքերներս, մեր բոլորի կյանքերներս, կյանքերներս կբադահի, ես ալզեմ չեմ այդ ամբողջը։ Պետք է մեր սրտերը բանանք և սիրենք նույնիսկ անոնք, որոնք մեզ ցավ պատճառած են։ Պետք է սիրենք, հետևաբար խաչը այդ սիրո լավագույն խորհրդանիշն է, զոհողության լավագույն խորհրդանիշն է, ներելու լավագույն խորհրդանիշն է, Քրիստոս խաչի վրա ինչը սա, դառնալով Տիրոջ Հայր Աստծո, ները Աստծո, չեն գիտեր թե ինչ կնեն,
Եվ սակայն խաչը նաև հաղթանակի նշան է։ Գիտենք, որ Քրիստոսի խաչելության իր թալման հաջորդեց հրաշափառ արությունը, որ հաղթական նշան է, կյանքի նշան է, հավիտենական կյանքի նշան է։ Ես ուրախ եմ, որ մեր ժողովրդի զավակներ շատ լավ ընկրնած են խաչի խորհուրդը։ Այդ պատճառով մենք խաչի նվիրված այնքան գեղեցիկ տաղեր, շարականներ, աղոթներ ունենք մեր շարակնոցի մեջ, մեր աղոթակիրքերու մեջ, մեր հայրերու մեջ կպակրված։ Խաչքարերը, որ մեր արվեստի պատմության ամենագեղեցիկ արտահայտությունն են, մեր վարպետները այնքան գեղեցիկ կերպով խաչեր, խաչքարեր ստեղծագործած են, որ մեր արվեստի հպարտությունն է։ Ամեն եկեղեցու մեջ մենք ունի խաչ, անցյալ տարի ոսալ նոր խաչ ոցեցինք և խաչը տեղավորեցինք խորանի արջը։ Խաչ կգրենք, խաչակնկենք։ Իմիջայլոց ասեմ, որ ասկե 4 տարիներ առաջ Արցախ կգտնվեի։ Այդ օրերում կերակրում հոգևոր խորհրդի ժողովները տարբեր երկիրներու մեջ կլան։ Ընդհանրապես կերակրում հոգևոր խորհուրդը, որ այդ եկեղեցու ամենաբարձրագույն մարմինն է, վեհապար Հայրաբեդի հետ Սուրբեջմիածին կհանդիպի։ Բայց մենք այդ շրջանին հանդիպեցանք Նյու Յորք, հանդիպեցանք Կալիֆորնիա և նաև առաջին անգամ հանդիպեցանք նաև Արցախ Ստեփանագերտ։ Այդ առիթով մենք նաև վեհապար Հայրաբեդի հետ միասին այցելեցինք մեր բանակը, տեսանք մեր զինվորները երիտասարդ, վեհապար Հայրաբեդը իրենց խաչեր պահեց։ Եվ ես տեսա, թե ինչպես այս երիտասարդ հայրենիքը, հայ զինվորները խաչը մասուկի նման արին, համբուրեցին և իրենց վիզը կախեցին։ Միատեղ վեհապար Հայրաբեդի հետ կացինք սահմանի արացին կիցը, թիմացը կտեսնեին ազերի բանակը, և որ այցելեցին իրենց խուցերը որ մտանք, տեսանք, որ ամեն խուցի մեջ պատի վրա խաչ գծած էին, մատուրներ շինած էին, սահմանի վրա նկարներ ունին, մատուրներ շինած էին և մատուրի վրա խաչ կա։ Ինչ գեղեցիկ նշան, լավագույն խորհրդանիշ է, մենք խաչագիր, խաչաբաշ ժողովուրդ ենք, այսինքն խաչի խորհուրդը հասկացող, ըմբռնող, այդ խորհրդի հետևող և այդ խորհուրդը մեր կյանքերից իրագործող ժողովուրդ ենք։ Սիրելիներ, այսօր խաչվերածինոնի առիթով եկեք անգամ ևս հիշենք, թե խաչը շարունակել ես պահապանը, թարերով շարունակ մեր ժողովուրդը զգաց է։ Խաչ քո Քրիստոս եղեցի մեզ պահապան, ով Քրիստոս քո խաչը թող մեզ պահապան ընա։ Այո, Քրիստոսի խաչը թարերով մեզ պահապան եղած է։ Աղոթենք, որ այսօր պահե և պահպանե մեր ժողովուրդը, մեր հայրենիքը, մեր Արցախը, հայ ժողովրդի զավակները, ուր որ անոնց ծրված են, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։